Ինչպես անվտանգ միս ընտրել։ Տիկին Լիլիային տնային տնտեսուհու բազմամյա փորձն է հուշում։ Հավի միսը մի քանի ժամ առաջ է գնել։ Փորձված մեթոդը միշտ աշխատում է։ Ինքը մի տեսակ այսպես փախչում է ձեռքդ մաշկի վրից, եթե հին է լինում, իսկ եթե նոր է լինում, ինքը բռնում է։ Անվնաս մաշկ առանց տհաչոտի, սա արդեն թարմության նշան է։ Մի լավ լվանալուց հետո բուն գործին է անցնում։ Տնեցիներին չախոբիլի է խոստացել, մսի թարմությունը ստուգեց, իսկ թե որքան անվտանգ է ու զերծ վարակիչ մանրենելիս կդժվարանա ասել, բայց դրանց դեմն առնելու ճանապարհն էլ գիտի։ Օրինակ տավարի միսը 2 ժամ և մի քիչ էլ ավել պետք է եռացնի, որ ինքը էփվի և միջի միկրոբները վերանա։ Տիկին Լիլիան ասում է, մասնագետը հաստատում է, ջերմային մշակումը վարակի դեմն առնելու փորձված մեթոդ է, լավ եփված միսն անվտանգ է, եթե իհարկե դրանից հետո չի պահվել ոչ հիգիենիկ պայմաններում ու սխալ ջերմաստիճանում։ Մոտ 80 աստիճանում արդեն ոչինչ անում են, և եթե միսը ենթարկվի նորմալ ջերմային մշակման, հիվանդություն չի առաջանում մարդու մոտ։ Բրուցելոս, սիբիրյան խոտ, սալմոնելոս, բժիշկ հիգիենիստը թվարկում է հիմնական տարածված հիվանդությունները, որոնք մարդում փոխանցվում են հիվանդ կենդանու մսից, դրանց գումարած մակաբուծային հիվանդությունները, խոզի և տավարի երիզորդներ, առավել ռիսկային է համարում հատկապես խոզի միսը։ Խոզի միսը քիչ է ենթարկում ջերմային մշակման, շատ է խորոված են կանոն տապակում են խոզի միսը կամ լանգետներ ենք պատրաստում։ Մշակմանը ենթարկվում մի ժամ 10 րոպե, 20 րոպե, որ ապահով օգտվենք։ Ավելի ուշ Տիկին Լիլիայի խոհանոցի կողքով դժվար կլինի անտարբեր անցնել։ Չախոբիլիի համն ու հոտը ամբողջ ընտանիքին սեղանի շուրջ կհավաքեն։ Խոհարարը հանգիստ է, լավ եփված միսը հաստատ անվտանգ է։ Նելի Հարությունյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։